Լարսի անցակետում մեր ներկայացուցիչի տեխնատությունը ներկայացվել է կառավարություն, ունենք արդեն արտգործնախարարության տեսակետը, ու տեսակետները եւ կարծիքներն ենք հիմա հավաքում, կարծում եմ այս ամիս հունվարին նշանակում կունենանք եւ փետրվարից երևի թե կունենանք մեր ներկայացուցիչը Լարսի անցակետում։ Գործնականում մեր ռուս գործընկերների հետ որևէ խնդիր մենք չունենք, ուղղակի ամեն դեպքի համար, երբ որ կոնկրետ իրավիճակ է ստեղծվում եւ պարզաբանման կարիք կա կամ միջամտության կարիք կա, համագործակցության տարբեր մակարդակներում մենք կարողանում ենք մեր գործընկերների հետ աշխատել եւ բոլոր խնդիրները կարգավորել, բայց առանց ներկայացուցիչ դա ավելի շատ ջանք է պահանջում, քան ներկայացուցիչ լինելու պարագայում։ Եղել են գործնական մի քանի դեպքեր, որոնց որ մենք միջամտել ենք եւ ի պատիվ մեր ռուս գործընկերների, իրենք շատ արագ լուծումներ են տվել ցանկացած խնդրի, լինի դա կասկած, որը հերկվել է, լինի դա ժամկետի խնդիր, փչացող ապրանք եւ այլն, բոլոր խնդիրները կարգավորելու մենք որևէ խնդիր չունենք Լարսի անցակետում։ Շոու բիզնեսի ներկայացուցիչները ես արդեն ճիշտ ասած կոնկրետ հաշիվել չունեմ, որովհետեւ թիվը գնալով ավելանում է եւ դա այն ցուցանիշը չէ, որ ես հիմա հնչեցնեմ, որովհետեւ ինչու միայն շոու բիզնեսի, հիմա որ դուք նույն հաջողությամբ հարցնեք ատաղծագործներ կամ այլ ոլորտի մասնագետներ, որոնք որ նաև ֆինանս կամ այնպիսի եկամուտներ են ստանում, որոնք որ հարկային գործակալի կողմից չեն հարկվում, ես բնականաբար ոլորտալ ոլորտ չեմ կարող քանակներ ձեզ ներկայացնել։ Ինչու ենք տիրախավորել, եթե կարելի է այսպիսի բառ օգտագործել, բառից լավ իմաստով կամ չակերտավոր իմաստով, մենք բազմաթիվ առիթներ ենք ունեցել ասելու, որ մենք մեր շոու բիզնեսի ներկայացուցիչների օժանդակության կարիքն ենք ունեցել, որպեսզի մշակույթ ստեղծենք։ Եվ եթե դուք հետևել եք, օրինակ ամանորյա առաջի ալիքի չվերթ 1 մի շատ հետաքրքիր շոու կար, որտեղ որ մի մասը նվիրված էր նաև հարգվճարելու մշակույթի կայացմանը, ես խնդրել եմ մեր գործընկերներին այդ շոու հաղորդումից մի որոշակի դրվագներ դնենք մեր կայքերում, որտեղ այո, մեր շոու բիզնեսի ներկայացուցիչները մեզ շատ են օգնում եւ արդեն դարձնում են մշակույթի մակարդակ են հասցնում հարկեր վճարելը։ Քրեական գործերի վերաբերյալ թերևս ձեռնպահ կմնա, որտեղ դուք ինքներդ գիրեք նախաքննության որևէ ձևով չէի ուզի միջամտել, աններ չեմ հնչեցնի, դրանք շարունակում են այդ գործերը, եւ կարևորը էլի այդ գործերը չեն, կարևորը նա, որ մարդկանց մոտ եւ ընդհանրապես ազգաբնակության մոտ առաջացել է հարկեր վճարելու նկատմամբ, եթե կարելի ասել, եթե ոչ մշակույթ, ապա գոնը առնվազն հետաքրքրություն։ Մարդիկ եթե տարիներ շարունակ չեն էլ մտածել, որ հարկ վճարելը պետք է եւ անհրաժեշտություն եւ նաեւ սահմանադրական առումով դա անձի իրավական պարտականությունն է, արդեն մարդիկ կան, որ հետաքրքրվում են իրենց սահմանադրական պարտականությունների կատարումով, որի որ համար մենք կանք, հենց մեր գործառույթն է դա, որ մենք հարությանը ծառայություններ մատուցելով ճիշտ ուղին ցույց տանք։ Դերևս հասկանում եմ։ Հայտարարողների թիվը ավելացել է, եթե չեմ սխալվում, շուրջ 20-ի է հասել արդեն, բայց քանի որ 19 թիվը ավարտվել է եւ մենք արդեն ունենք ավարտված տարի, կսպասենք օրենքով սահմանված ժամկետներին, տեսնենք մեր նորից ուշադրության կենտրոնում կլինեն մեր շոու բիզնեսի, մեր շատ հարգելի ներկայացուցիչները, որպեսզի տեսնենք այդ թիվը անգամներով է ավելանում, թե գոնը թվաբանական պրոգրեսիվ է։